Բարի երեկո, բարեկամներ։ Այսօր միասին կպատրաստենք իշխան ձուկ ջեռոցում։ Կհամեմենք իմ հորինած տարբերակով։ Կդնենք ջեռոց, մոտավորապես մի 30 րոպեից արդեն արդյունքը կտեսնենք։ Եկեք միասին պատրաստենք սոուս ձկան համար։ Ուրեմն ստեղ քամած լիմոնի սոկ ա, կխառնենք ցիտրոն, կարմիր բիբար կխառնենք, քաղցր, սև բիբար կխառնենք, կես չայի գդալ, մի գդալ աղ կխառնենք, սոյայի սոուս մոտավորապես 1 ճաշի գդալ, ու կխառնենք կոֆեի բաժակով կեսը էլի համարյա ձեթ կխառնենք։ Հիմա մեր պատրաստած սոուսը քսում ենք սենց մանրակրկիտ ձկանը, սենց լավ լցնում ենք սենց արանքներով։ Հիմա կլցոնենք ձուկը բանջարեղենով, ստեղ դեղին բիբար եմ վերցրել, խորնեցին լցնում ենք, չերի լոլիկով լցնենք, կդնենք սամիթ, մի հատ կծու բիբար իրա հետ կուղարկենք ջեռոց և կողքերով կդնենք բրոկոլի։ Մեր լցոնած իշխանին արդեն կուղարկենք ջեռոց։ Ահա և մեր խոստացածը։ Բարի ախորժակ բոլորիս։